Հարգելի գործընկերներ, ասեմ, որ ուզում եմ անկեղծ լինեմ ձեր հետ և արձանագրենք մեկ բան, որ Հայաստանի Հանրապետությունում ազգության կամ հայ իրավաբաններ, որ ունեն բարձր մասնագիտական գիտելիքներ, մենք այնքան շատ չունենք, մեր հայրենակիցները իրավաբաններ աշխատում են նաև այդ երկրում և այդ իրավաբաններից մեկը պարոն Հովհաննիսյանն է, որին ես ճանաչում շատ երկար տարիներ, որը նաև դասավանդել է Հայաստանի Հանրապետության փաստաբանական դպրոցում, որտեղ ես եղել եմ որպես գործադիր տնօրեն և իրեն խնդրել եմ, որպեսզի ինքը գա մեր դպրոցում դասախոսություն է կարդա, որի պայմանագիրներ նա ներկայացրել է մեր ազգային ժողովում որպես ապացույց իր մասնագիտական ստաժի, որը վերաբերվում էր փորձառությանը, որպես 15 տարի, գիտեք, սահմանադրությունը ամրագրում է 165 հոդվածի առաջին մասը, թե ինքը ունի մասնագիտական աշխատանքի առնվազն 15 տարվա փորձառություն։ Ես կասեմ հպանցիկ այդ պայմանագրի վերաբերյալ և այն պայմանագրի մասին, որի մասին խոսեց Տիկին Մակունցը, նաև, բայց ուզում եմ նաև մի հանգամանք էլ արձանագրեմ, որ պարոն Հովհաննիսյան հեշտ ձեր հետ համաձայն չեմ, ես որպես առաջինն եմ եղել Հայաստանի Հանրապետության դեմ հայց ներկայացրած եվրոպական դատարանում փաստաբաններից, իրականում պարոն Վարդանյանը շատ ճիշտ ձևակերպեց, եվրոպական կոնվենցիայի խախտման փաստի վերաբերել, երբ որ դիմում ես եվրոպական դատան, չես կարող դիմել սահմանական դատանի որոշմամբ սխալը վիճարկելու հնարություն չի տալիս եվրոպական դատանում։ Նման բան իրականում գոյություն չունի, ես պարզ կարող եմ ներկայացնել և եվրոպական իրավունքի մասնագետները կարող են արձագանքել, ասելով, որ Նիկոլայ Բաղդասյանը սխալ է, բայց Նիկոլայ Բաղդասյանը ասում բնավ ճիշտ է, ես 100-ից ավել գործեմ ունեցել եվրոպական դատարանում որպես փաստաբան։ Ինչ վերաբերվում է մնացած հանգամանքներին, ասեմ, ճիշտ է, դուք ընդունեցիք ձեր սխալը, բայց պարզաբանեմ, ինչ էր ասում պարոն Հովհաննիսյանը փաստաթղթեր ներկայացնելիս։ Պարոն Հովհաննիսյանը հպարտիկ կասեմ, նկատի ունեցել, որ հետևյալ ես փորձեցի ինձ միջմանը ապացնեմ, որ նա այնքան էլ ճիշտ չի մասնագիտական ստաժի վերաբերյալ իր դատողության և 15 տարվա ունենալու վերաբերյալ, բայց այդպես էլ մի տեսակետի չանգեցինք, ինչ ասում պարոն Հովհաննիսյանը, պարոն Հովհաննիսյանը հայտնում է հետևյալը, որ ասում է օրինակի համար, օրինակ բերեմ, որպեսզի ավելի պատկեր ունենա, ասում է ես 10 տարի աշխատել եմ 10 հիմնարկում որպես դասախոս, դա նշանակում է 10 անգամ, 10 նշանակում է ես 100 տարվա մասնագիտական ունեմ աշխատանքային փորձառություն, ասենք 100 տարվա մասնագիտական, կարևոր չի ես ինչ գործ եմ արել, կարևորը, որ ես քանի ընկերությունում եմ աշխատել, և այդ տրամաբանությամբ ինքը ներկայացրել է փաստաթուղթ, որտեղ ծերեմա ինքը կարող է սխալվում եմ, ինչ-որ նույն տարվա մեջ աշխատել է սահմանական դատարանում և նույն տարվա մեջ աշխատել է երիտասարդների ասոցիացիան, կարող է անվանումը սխալ եմ վերարտադրում, և ասում արդեն դա ստացվում է 2 տարի, և այդ տրամաբանությամբ ինքը ներկայացրել փաստաթղթերը Հայաստանյանության նախագահին, և այդ գումարմամբ է, մաթեմատիկական գումարման արդյունքում էր, որ ինքը ստացել էր ի սկզբանե 15 տարվա մասնագիտական աշխատանքի փորձառություն։ Այնուհետև ինչպես ինքը այս աբյոնի ներկայացրելով, որ երբ որ ինքը հասկացել է, որ իր ձև չեն մեկնաբանում Հայաստանի Հանրապետությունում այդ փորձառությունը, ինքը մի փոքր ավել փաստաթղթեր է ներկայացրել, որի մասին ինձ թվում է իմ գործընկերներն եք ինչսնեն, բայց ես ներկայացնեմ մենակ այն փաստաթուղթը, որ վերաբերվում է ինձ, ես Նիկոլայ Բաղդասյանս որպես փաստաբանական դպրոցի տնօրեն, պայմանագիր եմ կնքել ծառայության մատուցման Գոր Հովհաննիսյանի հետ որպես դասախոսի և առաջարկել եմ մեր մոտ դասավանդել և նա հաշվարկում է 6 ամիս, բայց իրականում, ինչպես ես նաև իրեն ներկայացրեցի, դա այդպես չի, ինչու այդպես չի, պարզաբանեմ, դա 6 ամիս չի կարող հաշվարկել և մցվել է 15 տարվա ի թիվս այլ փաստաթղթերի 15 տարվա մեջ, նույնը ինչպես Տիկի Մակունց ասում էր այն պայմանագիրը չի կարելի հաշվարկել և երկուս ու քանի տարի է չեմ հիշում մցնել այդ փաստաթղթերը, պարզաբանեմ ինչու, գոյությունի մշտական աշխատողներ, ընդունենք մեր փաստաբանական դպրոցում աշխատում էին դասախոսներ մշտական աշխատանքային պայմանագրով և բնավ ինքը աշխատում էր 1 տարի և համարում էինք 1 տարվա ստաժ և գոյություններ հրավիրյալ դասախոսներ, որոնց հետ մենք չէինք ընկնում աշխատանքային պայմանագիր, այդ ընկնում էին քաղ իրավ պայմանագիր և այդ պայմանագրի մեջ, եթե ուշադրություն դարձեք, մենք ներկայացնում էինք, որ ժամկետը մատուցվող ծառայություն, այսինքն դասախոսը ֆիքսումը ընդունման հանձնման ակտում, այդ պայմանագրի կից կա կազմած ընդունման հանձնման ակտ, որը ձևաթուղթն է, և պարոն Հովհաննիսյանը պետք է ներկայացրեր արդեն իմ և իր կողմից ստորագրված այդ հանձնման ընդունման ակտը, որտեղից կերևար, թե քանի օր է նա աշխատել այդ 6 ամսվա ընթացքում,
Նա իրական մի քանի օր է աշխատել այդ 6-ամիս ընթացքում։ Այսինքն ձեր մասնագիտական աշխատանքային փորձառությունը ոչ թե 6 ամիսն է, որը դուք մտցրում եք 15 տարվա մեջ եւ ստանում եք 15 տարին, այլ հազման ընդհանուր ակտում նշված ժամանակահատվածը, որը, պարոն Ավասյան, դուք չեք ներկայացրել նախագահական եւ պետք է ներկայացնեիք։ Դուք ունեք, որտեղ այդ փաստաթուղթը ես որպես տնօրեն, ես նույնպես մեր փաստաբանական դպրոցում կա, մեկ օրինակը մեր դպրոցում է պահպանվում, մեկ օրինակը տրվում է ձեզ, եւ այդ փաստաթղթի հիման վրա եք դուք ստանում ձեր վարձատրությունը։ Այսինքն քաղ իրավ պայմանագրով, մեզ լսում են նաեւ տնտեսագետները, հաշվապանը եւ ԵՎԲ-ը կհաստատեն, որ պայմանագրից բխող հազման ընդունման ակտը ևս պետք է ներկայացվեր, եւ միայն այդ ակտում նշված ժամկետն է հաշվում որպես մասնագիտական աշխատանքի փորձառության, այսինքն այլ ոչ թե ամբողջ պայմանագրի տևողությունը։ Դուք չեք ներկայացրել հազման ընդունման ակտերը մնացած պայմանագրերի, այսինքն եթե ես չիմանայի թե քանի օր եք դուք մեր մոտ աշխատել, թե որևէ պատգամավոր ներկայացված եւ հանրապետության նախագահ չէր կարող չունենալով հազման ընդունման ակտը, որտեղ գրված է Գորովանեսյանը այս 6 ամսվա ընթացքում հունիսին 10 օր է եղել, հուլիսին 3 օր է եղել եւ օգոստոսին 4 օր է եղել, այդ հարագումարը չունենալով չէր կարող ասել դուք 15 տարվա ստաժ ունեք թե ոչ։ Եվ ինչու է իմ հարցը բարձրացնում, դուք ներկայացնում եք փաստաթղթեր բոլորը գերմաներեն լեզվով, այսինքն ի սկզբանե սա նաեւ ինստիտուտների մեկը մեկին հարգանքի խնդիր, այսինքն դուք գիտեք, որ ձեր աշխատանքի ճակերտների մեջ ասած ընդունողը ազգային ժողովի պատգամավորներն են, ազգային ժողովն է, եւ գիտեք ազգային ժողովն ոչ բոլոր պատգամավորները բնավ տիրապետում են գերմաներեն լեզվի, դուք պետք է ոչ թե միայն հայերեն լեզվով հազման ընդունման ակտերը ներկայացնեիք, այլ որ փաստաթղթերի սկզբաններ ներկայացնեիք, դուք պետք է ներկայացնեիք հայերեն լեզվով եւ ներկայացնեիք ամբողջական, եթե պայմանագրում ներկայացված է, որ դուք բացի պայմանագրից պետք է ունենաք հազման ընդունման ակտեր այլ վայրերում, որտեղ երևում է ինչ ժամանակահատված եք դուք աշխատել եւ ինչքան գումար եք ստացել այդ թվում, նաեւ կարող եք գումարի մասը ջնջեք եւ այդ փաստաթղթերը ներկայացնեք, որից ես որպես պատգամավոր կվերցնեի փաստաթուղթը, կծանոթայի, կտնեի, որ Գոռ Հովանեսյանը աշխատել է, ծառայություն է մատուցել Հայաստանի Հանրապետության փաստաբանական դպրոցում X ժամանակահատվածում 15 օր կամ 20 օր, որից էլ ես հաշվարկելով կգայ այդ հետևության, դուք ունեիք աշխատանքային փորձառություն այն ինչ որ դուք ներկայացրեք, թե չունեք։ Հետևաբար, քանի որ այդ փաստաթղթերը հարգելի գործընկերներ ներկայացված չեն, եզրակացություն լրիության անել, թե արդյոք նա ունի այդ մասնագիտական աշխատանքային ստաժը, թե ոչ, հնարավոր չի, բայց ենթադրվում է, որ դա ավելի պակաս է, քան պարոն Հովանեսյանը ներկայացրել է պայմանագիրը, որտեղ պայմանագիրը դա առավելագույն ժամկետն է, որի ընթացքում ինքը ինչ որ մի դասավանդում կամ ինչ որ առարկա դասավանդել է, բայց անգամ այդ փաստաթղթերը եթե համադրում են որպես իրավաբան, երևում է, որ դուք կրկնվում եք նույն ժամանակահատվածում, այսինքն դուք ձեր փորձառությունը նույն կյանքի ձեր տևողության երկու տեղ եք ցույց տալիս, ասում եք աշխատել եմ X վայրում եւ Y վայրում, եւ սա գումարում եք իրար, նոր ստանում եք, ինչպես մենք հաշվարկեցինք, 15 տարվա ձեր մասնագիտական աշխատանքի փորձառությունը։ Հետևաբար այս առումով ես գտնում եմ, որ դուք ձեր տեխնացիոնը չի համապատասխանում սահմանության այն հոդվածին, որտեղ ասվում է, որ դուք պետք է ունենաք 15 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ։ Շնորհակալություն։ Փորձառություն, շնորհակալություն։